Dağlıq Qarabağda Artsax Respublikası Artsaxi Hanrapetutyun yezre aranznaki hetakrkir e hnchum yerp ayn astum e adrbejantsi tsutsarare sa arachin hertin nshanakum e vor Artsaxe zavtel tsankatsogh adrbejantsin e nuynisk entunum vor ayn haykakan e yev yerkrord haykakan kogmi ashghatank e artyunk e talis nuynisk adrbejanum Գնանք մեր հողերը ազատենք։ Ադրբեջանի մեջլիսի շենքի առաջ հավաքվել է ցուցարարների փոքր խումբ, պահանջում են պատերազմ սկսել Արցախում։ Հնդիմադիր Մուսավատ կուսակցության առաջնորդը Facebook-ի իրեջում հայտնում է, որ ակցիային մասնակցել են այս կուսակցության ներկայացուցիչներ։ Միասնական ազգ դառնանք, մեր պետության, մեր հայրենիքի առաջ պարտք կկատարենք։ Ուր գնանք, դեպի ավտոբուսը։ Իսկ փողնով է տալու։ Ակցիան ցրելու համար ոստիկանները ցուցարարներին հասարակական տրանսպորտ են նստեցնում կամ զրուցելով, համոզելով ոստիկանական ավտոբուսներ։ Երբ հնդիմադիրները պահանջում էին Ալիևի հրաժարականը, նրանց դցնում էին այս նույն ավտոբուսները տանում, բաց թողնում Բաքվից 200-300 կիլոմետր հեռու գտնվող գյուղերում։ Արցախի դեմ պատերազմ պահանջող եւ վերման ենթարկվող ցուցարարների ժպիտները մատնում են այս ակցիայի իրական կազմակերպիչներին եւ թե ինչու ադրբեջանի իշխող ընտանիքի համար խամաճիկային ընդդիմությունը վտանգավոր չէ։ Անի Ավետյան, ժամը լրատվական։